Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, դուխով եք և շատ լարված չեք կորոնավիրուսի հետ կապված, չնայած իհարկե լարվածության որոշակի առիթներ ունենք, ինչպես նախորդ օրերին կորոնավիրուսի հետ կապված ունենք և լավ նորություն և վատ նորություններ, սկսեմ թերևս լավ նորությունից, լավ նորությունն այն է, որ ինչպես սպասում ենք, մեր առաջին պացիենտը այսօր դուրս կգրվի հիվանդանոցից բուժումով, խոսքը մարտի 1-ին ախտորոշված դեպքի մասին է, ով ինքը դիմել էր առողջապահական հիմնարկներին, քիչ առաջ տեստը եղավ նրա, վերջնական և բացասական է, ըստ էության մարդը առանց որևէ բուժման ուղղակի 10-ականի օր այսօր ամսի 14 օր անցկացրեց հիվանդանոցում և այսօր գնում է տուն։ Վատ լուրերը հետևյալն են, այս պահի դրությամբ մենք ունենք 28 ախտորոշված դեպք, 28 դեպքից 18-ը Էջմիածնի հայտնի նշանդրեքի հետ առնչվող և առնչված մարդիկ են։ Ես և հիմա մենք քննարկել ենք, որ Էջմիածնի հետ կապված պետք է որոշակի այնուամենայնիվ հավելյալ միջոցներ ձեռնարկենք, չնայած Էջմիածնի հետ կապված լավ լուրն այն է, որ մեկուսացված մարդկանց շրջանակից է նոր դեպքերը արձանագրվել, բայց հիմա մենք ժամը 23:00-ից պիտի խնդրենք մեր սիրելի Էջմիածնեցիներին, որպեսզի քաղաքից առկա 27 ելքերից օգտվեն միայն 3-ից, այսինքն մենք այսպես կանենք տեղում ջերմաչափով կանենք Էջմիածնի մեր բոլոր հայրենակիցներին և նրանք, ովքեր ջերմություն կունենան, կխնդրենք ինքնամեկուսացում իրականացնել, այսինքն ժամը 23:00-ից բոլոր Էջմիածնեցիներին խնդրում ենք քաղաքը լքել առաջինը Վաղարշապատ Երևան ավտոճանապարհով, որտեղ կլինի բուժկետ և ոստիկանական կետ, այսինքն ջերմաչափում կիրականացնեն, երկրորդը Վաղարշապատ Աշտարակ ճանապարհով դեպի Շահումյան գյուղ գնացող ճանապարհն է դա, և երրորդը Վաղարշապատ Մասիս ճանապարհով Ոսկյատ գյուղ գնացող ճանապարհն է դա, այս 3 ճանապարհները բաց կլինեն, մնացած բոլոր ճանապարհները փակ կլինեն, և պայմանը կլինի հետևյալը, տեղում արագ ջերմաչափում կիրականացվի և այն քաղաքացիները, ովքեր ջերմություն կունենան, նրանց կխնդրենք ուղղակի ինքնամեկուսացվել։ Իհարկե վաղը առավոտյան նաև առավոտվանից կառավարությունում կլինեն քննարկումներ հասկանալու համար, թե ինչ այլ միջոցներ կա, որոնք մենք պետք է ձեռնարկենք, և կա արդյոք նման միջոցներ կիրառելու անհրաժեշտություն, այս պահի դրությամբ մեր տպավորությունն այն է, որ որոշ հավելյալ միջոցներ այնուամենայնիվ պետք է ձեռնարկենք, բայց ես ուզում եմ ևս մի տվյալ ասել, օրինակ հիմա շատ է խոսվում զուգահեռների մասին H1N1 վիրուսի բռնկման վերաբերյալ, որը Հայաստանում 2 անգամ է այդ վիրուսը բռնկվել, մեկը 2009 թվականին, մյուսը 2016 թվականին։ Ուզում եմ արձանագրել, որ H1N1 վիրուսից 2016 թվականին արձանագրվել է 30 մահ, իսկ 2009 թվականին, քանի որ մի վիրուսը նոր եղել լրիվ, մահերի հստակ վիճակագրություն չի աշխարվել, բայց մասնագետները հիշում են, որ 2009 թվականին H1N1 վիրուսից Հայաստանում մահացել է շուրջ 50 քաղաքացի։ Եվ այն ժամանակ, ինչպես հիշում եք, այսպիսի աժիոտաժ չկար, այսպիսի տրամադրություններ չկային, և պատճառը մեկներ այն ժամանակ ինֆորմացիոն տեխնոլոգիաները ավելի պասիվ էին և սոցիալական ցանցերը ավելի պասիվ էին, գուցե համացանցի ազատության այն աստիճան, ոչ թե գուցե, այլ հաստատ համացանցի ազատության այն աստիճան չկար Հայաստանի Հանրապետությունը, նաև
խոսքի եւ մամուլի ազատության են աստիճանը չկար Հայաստանի Հանրապետությունում, ինչի մասը իհարկե չեմ ասում խոսքի եւ համացանցի ազատությունը որպես նեգատիվ բան, ասում եմ որպեսզի մենք հասկանանք թե ինչու է հիմա վիճակը այսպիսին։ Փառք Աստծո, մենք այսօր շատ ավելի լավ վիճակում ենք գտնվում եւ այսպես ասած ռիսկի գոտում գտնվող ընդամենը 2 պացիենտ ունենք, 67 եւ 71 տարեկան, եւ նրանց ինքնազգացողությունը շատ լավ է։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ մինչեւ այժմ մեր վարած քաղաքականությանը, որովհետեւ շատ կարծիքներ են հնչում, որ պետք է սկզբանե Իրանից եւ Իտալիայից եկող բոլոր քաղաքացիներին մեկուսացնել։ Տեսեք ինչու՞մ է խնդիրը։ Այսօր ըստ էության մենք կարող ենք արձանագրել, որ Իտալիայից եւ Իրանից Հայաստան եկած քաղաքացիներից, որոնք հարյուրավոր են, եթե եւ ընդհանրապես հարյուրավոր քաղաքացիներ են, այդ քաղաքացիներից մենք ունեցել ենք ընդամենը 5-6 վարակվածության դեպք, 5-6 ընդամենը։ Եվ եթե մենք մեր որոշումը եղել է, որ մենք պետք է ըստ բժշկական ցուցման իրականացնենք մեկուսացումը եւ ոչ թե ուղղակի ըստ ծագման երկրի կամ ժամանման երկրի, եւ եթե մենք այն ժամանակ սկսենք այդ համատարած մեկուսացումը, բոլորս հասկանում ենք, որ մեկուսացումը չէր կարող լինել համատարած, մենք մեկուսացման պոտենցիալ անվերջ է, այսինքն չենք կարող բոլորին մեկուսացնել ինչ որ պայմաններում։ Հիմա օրինակ, եթե մենք այդ քաղաքականությունը վարեինք, վաղը Իտալիայից եկող 150 քաղաքացիներին մեկուսացնելու տեղ չենք ունենա, եւ նրանց պետք է մեկուսացնենք, ինքնամեկուսացման առաջարկ անենք, կոչ անենք, եւ նրանց մեկուսացնենք իրենց տներում։ Եվ հետևաբար էլի նույն տրամաբանությամբ նա ով բարեխիղճ կգտնվեր եւ մեկուսացումը ինքնամեկուսացումը կպահպաներ, լավ, ով բարեխիղճ չէր գտնվի, մենք ավելի վատ համաճարակային վիճակում մեր մեկուսացման հնարավորությունները ավելի պակաս կլինեին, այնպես որ ես կարծում եմ, որ որոշումները ճիշտ են եղել եւ համապատասխանել են նաեւ այն հորդորներին, որ բխել են առողջապահության համաշխարհային կազմակերպության հորդորներից եւ այդպես շարունակ։ Այնպես որ բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ մենք իրավիճակը վերահսկում ենք, վերահսկելի է իրավիճակը, եւ պետք է համագործակցված կողքի կանգնելով, նաեւ մեզնից յուրաքանչյուրը բարձր անհատական պատասխանատվությամբ պետք է կարողանանք այս իրավիճակը հաղթահարել։ Հիմա, ինչպես նկատեցիք երևի, ես միջև այժմ եւ մեր ընտանիքը միջև այժմ գտնվում է Սևանում, ես ուզում եմ 2 բառ ասել մեր մասին։ Հիշում եք առաջին անգամ մեր մեկուսացման առիթը Բրազիլիայից եկող լուրերն էին, կապված Բրազիլիայի առաջին տիկնոջ եւ Աննայի հանդիպումների հետ, եւ 3 շաբաթով մենք ստացանք բացասական տեստ, բայց այսօր մենք կորոնավիրուսի նոր արձանագրված դեպքերից մեկը Մեղրի բնակիչ պարզվում է, եւ պարզում է, որ մենք Մեղրից Երևան գալու ճանապարհին կոնկրետ ես այդ քաղաքացու հետ շփում եմ ունեցել, իհարկե ոչ շատ սերտ շփում, եւ հիմա այս պատճառով ես մոտավորապես 1 ժամ առաջ նոր տեստ հանձնեցի կորոնավիրուսի, եթե հանկարծ այդ տեստի պատասխանը կլինի գիշերը, կեսգիշերն անց, եթե հանկարծ պատասխանը կլինի դրական, ես կշարունակեմ եւ նաեւ իմ ընտանիքը կշարունակի մեկուսացումը Սևանում, մենք ինքնամեկուսանանք, եթե ոչ, վաղ, եթե կլինի պատասխանը բացասական, վաղ առավոտյան կվերադառնամ Երևան եւ կաշխատեմ արդեն Երևանից Երևանի կառավարության շենքում, իմ աշխատասենյակում։ Ուրեմն մեզ հետ կապված իրավիճակն էլ այսպիսին է։ Ինչ վերաբերվում է հանրաքվեին, ապրիլի 5-ին նշանակված հանրաքվեին, ես ուզում եմ ասել, որ ինչպես նախկինում ենք նշել, որևէ քաղաքական նպատակ չի կարող ավելի բարձր լինել, քան հանրային անվտանգությունը եւ առողջությունը,
Եվ ըստ ամենայնի մենք առաջիկա օրերին կքննարկենք եւ որոշում կկայացնենք, եթե տեսնենք, որ իրավիճակը լինելու այնպիսին, որ հարակվեն եւ համաճարակային իրավիճակը հակասում են իրար, մենք նաեւ այդ վերաբերյալ դրա մասին որոշում կկայացնենք, բայց այդ որոշումը նույնպես կլինի հիմնավորված եւ եթե նման անհրաժեշտություն ցակի, այս բան ես չեմ ուզում իմ վերջնական գնահատականները ասել, կառավարությունը իհարկե կքննարկի վաղը նաեւ Հայաստանի որոշ հատվածներում արտակարգ դրություն հայտարարելու հնարավորությունը, եթե այդպիսի անհրաժեշտություն կլինի, բայց ամեն դեպքում ես ուզում եմ ասել, որ այսօրվա մեր քայլերը ոչ թե ուղված են ինչ-որ իրավիճակի, որը վերահսկողությունից դուրս է եկել, այլ մենք ուզում ենք հնարավորինս ամեն ինչ անել, մանավանդ աշխարհում այս նոր իրավիճակի պայմաններում, որպեսզի հնարավորինս ամենալայնածավալ կանխարգելիչ միջոցառումները իրականացնենք։ Ուզում եմ ասել, որ սկզբունքորեն հիմա ամբողջ Եվրոպան համաճարակային իրավիճակի մեջ է եւ մենք պետք է բնականաբար նույնպես պատրաստ լինենք ավելի խիստ միջոցներ ձեռնարկել, որովհետեւ մեծ հաղորդակցություն կա Հայաստանի եւ արտաքին աշխարհի միջեւ, եւ մենք պետք է այդ հաղորդակցության պայմաններում կարողանանք մեր գործերը կարգավորել։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ հիմնական խնդիրը, որը մենք ունենք, ինքնատիրապետումն է, մենք պետք է մաքսիմալ մեզնից յուրաքանչյուրը անելիք ունի այս բավականին բարդ իրավիճակում, եւ այդ անելիքը լինել շրջահայատ, լինել մաքսիմալ զսպված, որևէ խոճապային գործողություն չանել, եւ դրա համար կառավարության թիվ 1 անելիքը մենք համարում ենք ինֆորմացիայի ամբողջական եւ անմնացող փոխանցումը հանրությանը, որպեսզի հանրությունը լիարժեք վստահ լինի, որ տիրապետում է ամբողջ տեղեկատվությանը։ Այդ տեսեք, օրինակ մենք քննարկում ենք, թե արդյոք ասեմ, տեղեկացնեմ, որ նորից տեստ ենք հանձնել ամբողջ ընտանիքով ընդ որում կապված մի քաղաքացու հետ ունեցած մեր շփման հետ, այդ ASCII արդեն Նեմեգրի բնակիչ, որի հետ հանդիպել ենք Վայքում, այսպես անցնելիս ուղղակի շփվել ենք, չգիտեմ այդ դրվագը կհիշեք թե չէ, դրվագներից մեկում մենք մտանք բիստրո, եւ այդ բիստրոյում պարզվեց այդ քաղաքացու մոտով անցել ենք, շփվել ենք, եւ հիմա գիշերը տեստի պատասխանը կլինի, եւ այդ մասին նույնպես կտեղեկացնեմ։ Ուրեմն, եթե տեստի պատասխանը մեր կլինի դրական, մենք շարունակենք մեկուսացած մնալ Սևանում, եթե կլինի բացասական, առավոտ շուտ կվերադառնամ Երևան եւ Երևանից կաշխատեմ, անկախ ամեն ինչից Սևանում գտնվելու ընթացքում էլ լիարժեք աշխատանքային վիճակում եմ, մշտական կապի մեջ եմ մեր այն գործընկերների հետ, որոնց հետ քննարկելու կոնկրետ խնդիր կա եւ կոնկրետ օրակարգ կա։ Սիրելի հայրենակիցներ, կրկին ուզում եմ բարի գիշեր մաղթել, կրկին Էջմիածին քաղաքի մեր սիրելի հայրենակիցներին հիշեցնել, որ ժամը 21:00-ից 21:00-ից բաց կլինի Էջմիածնից դուրս եկող միայն 3 ճանապարհ՝ Վաղարշապատ Երևան, Վաղարշապատ Աշտարակ Շահումյան գյուղ գնացող եւ Վաղարշապատ Մասիս Ոսկեհայտ գյուղ գնացող, որը այս 3 կետերում ջերմաչափում իրականացվի, եւ այն քաղաքացիներ, ովքեր ջերմություն կունենանք, մենք նրանց կխնդրենք, որ վերադառնան տուն եւ ինքնամեկուսացվեն։ Ես էլի ուզում եմ կոչանել, որ մենք բոլորս արձանագրենք, որ այս որոշումը կապված չէ որևէ այլ ինֆորմացիայի հետ, որը ենթադրենք դուք չգիտեք, ամբողջ ինֆորմացիան դուք գիտեք, մեր 26
28 դեպքերից 18-ը Էջմիածնից է, մենք իհարկե բոլոր գործողությունները ձեռնարկել ենք, որպեսզի մեկուսացվեն շփման հնարավոր շրջանակները, բայց առավել համոզված լինելու համար, հա, որոշեցինք այսպիսի միջոցներ ձեռնարկել եւ վաղ առավոտից, անկախ նրանից ես կլինեմ Երևանում թե չեմ լինի, կառավարությունը կքննարկի հետագա քայլերի եւ միջոցների անհրաժեշտությունը եւ ըստ անհրաժեշտության, եթե անհրաժեշտ կլինի, որոշումներ կկայացվեն։ Կրկին ուզում եմ ընդգծել, որ մեր 28 հիվանդներից այս պահի դրությամբ Փարքասո որևէ մեկի կյանքին վտանգ չի սպառնում, բոլորը գտնվում են բավարար վիճակում, ըստ էության միայն մեր Էջմիածնի դեպքերից մեկն է, որ թուքաբորբ է տանում, մնացածները ուղղակի ցածր ջերմություն ունեն կամ ուղղակի ընդհանրապես ջերմություն չունեն, ահա իմ մոտ այս վիճակն է, ցուցակն է վիճակների վերաբերյալ։ Ընդամենը երկու հոգի, ես կներեք, սխալվեցի, երկու հոգի է, որ թոքաբորբում են, մնացածը ուղղակի ջերմում են կամ նույնիսկ ջերմություն չունեն, 36.5, 36.8, 37 ունենք, 36.6, 37.2, 37.8, 36.4, 36.3, 37.1, 37.2, 37.7, 36.9 եւ այսպես շարունակ։ Այսինքն ընդհանուր առմամբ պետք է արձանագրենք, որ այս վիրուսը գոնե այսօրվա դրությամբ ավելի սարսափելի չէ կամ շատ ավելի պակաս սարսափելի է, քան H1N1 վիրուսը, որի բռնկում ունեցել են 2009 եւ 2016 թվականին եւ որոնց արդյունքներով Հայաստանում 80 մահ է արձանագրվել։ Փարքաստու այս պայդրությամբ մենք չունենք որևէ մահվան դեպք եւ այս պայդրությամբ Փարքաստու որևէ հիվանդի կյանքին վտանգ չի սպառնում։ Էլի կրկին մեր երկրորդ տեստի պատասխանի մասին, գիշեր որ ժամին էլ լինի, զանգելու են տեղեկացնել, ես էլ ոչ ուղիղ եթերով իհարկե այլ գրառմամբ ձեզ կտեղեկացնեմ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Ինձ ասում են, այո, ես արդեն ասեցի նաեւ, որ մեր առաջին պացիենտը արդեն դուրս է գրվում առողջացումով, ընդ որում նա 14 օր անցկացնելով հիվանդանոցում որևէ բուժում չի ընդունել, դեղ նույնիսկ չի խմել, 14 օր մնացել է ուղղակի մեկուսացված, ինքնաբուժվել է եւ դուրս է գալիս հիվանդանոցից եւ գնում է տուն։ Լավ եղեք ժողովուրդ ջան, դուխները չկցեք, տրամադրությունները բարձր, ամեն ինչ լավ է լինելու։ Այսօր էլ նեղված ենք, բայց որ ասենք, այնպես ինչ որ կատաստրոֆիկ իրավիճակներում ենք, այդպես չի։ Լավ եղեք, սիրում եմ բոլորին։